Վճիռ կայացրած դատարանը իրավունք ունի գործին մասնակցող անձանց դիմումով կամ իր նախաձեռնությամբ պարսաբանել վճիռը, ուղղել թույլ տված վրիպակները, գրասխալները եւ թվաբանական սխալները, չփոփոխելով վճիռի բովանդակությունը եւ էությունը։ Վճիռը պարսաբանելու կամ վրիպակները, գրասխալները եւ թվաբանական սխալներն ուղղելու մասին պահանջը կարող է ներկայացվել մինչեւ վճիռի կատարումը։ Վճիռը պարսաբանելու կամ վրիպակները, գրասխալները եւ թվաբանական սխալները ուղղելու մասին դատարանը կայացնում է որոշում։ Վճիռը պարսաբանելու կամ վրիպակները, գրասխալները եւ թվաբանական սխալներն ուղղելու մասին որոշումը կարող է բողոքարկվել։